Պատերազմ է լինելու, եթե իշխող ԽՊ-ն սահմանադրական մեծամասնություն չստանա։ Որտեղից այսպես կոնկրետ ժամկետներով պատերազմի մասին տեղեկությունը, ինչ տվյալների հիման վրա եւ արդյոք այստեղ շանտաժի էլեմենտ չկա։ Ես կարծում եմ ժամկետը այն է սեպտեմբեր ամիսը վարչապետը պայմանական է ասել, նկատի ունի ընտրություններից կարճ ժամանակ անց։ Իսկ որ այդպիսի հեռանկար կարա լինի, միանշանակ է։ Րոպեներ առաջ այս հանձնաժողովում նստած խոսում էինք այդ թվում այն ընդդիմադիր պատգամավորների հետ, ում գաղափարախոսությունը այն է եւ մնացած նաև խորհրդարանում չգտնվող առանձին ընդդիմադիր շրջանակներում գաղափարախոսությունը այն է, որ գրեթե բոլոր հարևան երկրների հետ տարածքային խնդիրներ կան, տարածքային պահանջներ ու հավակնություններ ունենք, բառացի մեջբերում եմ ուղղակի այդ մտքի կրող մի քաղաքացու խոսքը, էս Հայաստանը մեզ պետք չի, հա, այդ քարտեզը գետինը գցելը, ներողություն, խոսում եմ, էլի։ Եւ ակնհայտ է, որ այս մտայնությամբ մարդիկ, եթե իշխանության գան, անմիջապես խնդիր են առաջանալու հարևանների հետ եւ հաշվի առնելով, թե հիմա խնդիրները այս օրերում մեր սեփական փորձից գիտենք, բայց հիմա նաև շուրջ բոլորը նայելով ինչ մեթոդաբանությամբ են այդ խնդիրները երկրները փորձում լուծել, շատ մեծ հավանականությամբ Հայաստանը անմիջապես կկանգնի նոր պատերազմ։ Ժողովուրդ ջան, շանտաժը այստեղ ո՞րն է, նայեք, ասում են, մենք, նայեք, մենք առաջարկում ենք խաղաղություն։ Մենք խաղաղություն ենք առ եւ այո, նենց եղավ, որ ինքը եղավ վարչապետ։ Եվ այո, մենք ասում ենք, մեզ պետք է խաղաղություն, մեր երկրին պետք է խաղաղություն։ Այլ պայմաններում ուղղակի, հավատացեք, մեր խորը համոզմամբ Հայաստանի Հանրապետության ոչ թե հաջողությունը, ոչ թե զարգացումը, այլ Հայաստանի Հանրապետության որպես անկախ պետություն գոյությունը ինքնին կհայտնվի մեծ կասկածի տակ։ Եվ այս մի առաջարկն է քաղաքացիների, եւ կա զուգահեռ առաջարկը, չէ, մեզ այս Հայաստանը ընդհանրապես պետք չի, սա մենք թքած ունենք սրա վրա, մեզ պետք է չգիտեմ ինչ Հայաստան։ Այսինքն շանտաժ է, Այսինքն դա ենթադրություն, դա Փաշինյանի ենթադրությունն է։ Նայեք, հիմա ձեր օպերատորները ինձ խնդրում են շարունակաբար առաջ գալ։ Եթե ես առաջ գնամ, դուք կհայտնվեք հետևում։ Պարոն Միրզոյան, կանխակալ դուք չեք որոշում, որ այն մյուս կողմի ուժերը պատերազմի ուժեր են։ Գուցե նրանք որոշում են իրենց Ժողովուրդ ջան, իրանք են ասում։ Չէ, բայց իրենց գաղափարները գուցե բանակցություններով են որոշում։ Պարոն Միրզոյան, ինչ եք Լավ, ինչի մասին է խոսքը։ Դուք մեղադրում եք հələ նայեք, քաղաքական անճարակության դրսևորում ասա այն քաղաքական ուժերի կողմից, որոնք մեզ մեղադրում են նրանում, որ մենք ասում ենք, մենք խաղաղության կուսակցությունն ենք, եւ մյուսների ասած այնքան անհեռանկար է եւ վտանգավոր, որ հանգեցնելու է պատերազմի։ Հիմա այս այնքան ճիշտ է եւ անխոցելի, հələ սրա հոգեբանական կողմն է, որ գալիս են մեզ ասում են, լավ էլի, էդ մի ասեք, որտեվ ընտրական մրցապայքարում, մրցավազքում մենք կարող այդքան հաջողակ կլինենք։ Դե հենց հիմա դուք եք ասում, Ես ասում եմ, դուք ինչ եք նախապես Լավ հարց է։ Այո, դուք ինչ եք որոշել, որ օրինակ, դուք խոսում եք շատ Քոչարյանից, Ծառուկյանից, Սամվել Կարապետ, ինչ եք որոշել, որ Դա մեր քաղաքական իրավունքն է։ Հարցը սպառված է։ Շանտաժ կա, շանտաժ կա, ես այդտեղ շանտաժի էլեմենտ տեսնում եմ, ոչ։ Ինչու ենք անում, լավ ենք անում, դա մեր քաղաքական առաջարկն է եւ օրենք առնում է բոլորովին։ 4 պատերազմ է բերել ձեր իշխանությունը այս երկրի գլխին։ Մեր իշխանությունը պատերազմ չի բերել, պատերազմը հետևանք է եղել։ Ժողովուրդ ջան, եթե ուզում եք տենց բան անենք, լեզվակռիվ անենք, լավ, դա էլ կարանք անենք։ Եթե ուզում ենք լուրջ խոսակցություն ունենանք, որից մեր ժողովուրդը կարա շահի, ապա ամենամեծ եւ պարզունակ եւ բան միամիտ քայլը կլինի ասել, որ էս ինչը պատերազմ ա բերել, էն ինչը պատերազմ ա բերել։ Պատերազմը հետևանք էր, մեր օրոքը ուրիշ բան ա, բայց որ ասում եք դուք եք բերել, սա լրիվ անհեթեթություն ա։ Մեր օրոք ա եղել, այո, եւ եղել ա նրա հետևանքով, լավ, գոնե հիմա ես կգնամ, այս եթերները կանջատվի, հարգելի գործընկերներ, գոնե ասի գիտակից մարդիկ, դուք ձեզ, ամեն մեկը ինքը իրան, գոնե կխոստովանի, որ դա հետևանք է 30 պլյուս տարիներ սխալ քաղաքական միտք, այդ թվում ես, սխալ քաղաքական, ուրեմն, մտքի շրջանակներում մնալը, մնալու հետևանք է, չհասկանալու հետևանք է, որ պետք է այդ հարցը լուծվեր եւ այլ կերպ չէր կարող լուծվել եւ այլն, եւ այլն։ Լիքը բան կարելի է մեզ մեղադրանքներ կասել, որ մենք ենք բերել մեծ չափազանցություն։ Վախից ելնելով պետք է գնալ ընտրելու։ Իրավիճակ է, պարոն Միրզոյան, որ նույնիսկ ձեր ասած խաղաղությունը հնարավոր չէ, որ իրագործվի այս իրավիճակում։ ինչ կանխակացություն։ Հիմա կարելի է արդյոք ձեր ասածը եզրակացնել, ձեր ասածից բխեցնել հետեւյալը։ Դե քանի որ մենք տեսնում ենք, որ նույնիսկ խաղաղության ասողները խաղաղության մեջ չեն կարողանում մնալ, եկեք հենց հիմիկվանից թևերներս կշտենք ու մտնենք պատերազմի մեջ։ Ինչքան հնարավոր է, պետք է պահել մեր խաղաղությունը, լսում եմ ձեզ։ Պարոն նախարար, ձեր քաղաքական օպոնենտներից մասնավորապես երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հաճախ է հայտարարում, որ արցախցիների վերադարձի իրավունքին հետամուտ են լինելու։ Ես խնդրում եմ, որպես նախարար ասեք, աշխարհում կա մեկ ժողովուրդ, ազգ կամ հանրույթ, որ օգտվել է վերադարձի իրավունքից, եւ վերադարձի իրավունք ասածը ինչ կարգավիճակ է ենթադրում վերադարձողների համար։ Ճիշտն ասած, հիմա դուք տալիս եք հարց, որը ես եմ սովորաբար, երբ որ առիթ ա լինում, այդ թվում խորհրդարանում եւ հանձնաժողովի աշխատանքների ֆորմատով, երբ որ ասում են վերադարձի իրավունք, ասում եմ՝ մի հատ խնդրում եմ, ինձ կասեք դետալիզացված, այդ վերադարձը ոնց է իրականացվելու, ինչ պայմաններով։ Ենթադրենք, այնտեղ դռները բացում են, ասում են՝ եկեք, ստեղ էլ են մարդիկ, ովքեր ուզում են գնան, գնում են։ Խնդրում եմ ինձ նկարագրեք պայմանների, եթե չասեմ ամբողջությունը, գոնե մասնակիորեն։ Արդյոք դա նշանակում է գնում եք եւ լինում եք անկախ պետություն, թե լինում եք Ադրբեջանի քաղաքացի, Ադրբեջանի անձնագրով գնում եք դպրոց, որտեղ հայերեն չկա, թե հայերենը հերիք է, թե օրինակ ոստիկանությունում այդ որոշակի տարածքում անպայման պիտի լինեն հայազգի ոստիկաններ, թե ադրբեջանցի ոստիկանը նորմալ է, դատարանը, եւ այս կարգի տասնյակներով հարցեր, որովհետեւ այդ հարցի պատասխանից շատ մեծ բան է կախված, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն էլ կարան տեսնել այդ մարդկանց անկեղծությունը եւ անցյալի մասով, երբ որ իրանք մաքսիմալն էին պահանջում, եւ երբ որ մենք ասում էինք նշաձողը որ իջացնենք, լուծումներ կգտնվեն, մեզ դատափետում էին այդ նշաձող ազգային բաներին դավաճանելու համար։ Հիմա տեսնենք, կարող է պարզվի այդ մարդկանց նշաձողը տասնյակ անգամներով ավելի ցածր է այն նշաձողից, որի մասին մենք էինք այդ օրերին խոսում։ Ես վախենամ հենց տենց էլ պարզվի, դրա համար այդ մարդիկ որևէ կերպ չեն կոնկրետացնում, բան, վերադարձ ասելով ինչ նկատի ունեն։ Խնդրում եմ, ինձ ինչքան ուզում եք հարց տվեք, բայց այդ մարդկանց տեսնելուց մի հատ իմ կողմից հարց տվեք, ասեք՝ Արարատ Միրզյանը ձեզ հարց է տալիս, ինչպես եք պատկերացնում Լեռնային Ղարաբաղի Իսկ վերադարձի իրավունքից օգտված ժողովուրդը այդ արձանագրենք, ոնց որ իրանք էլ են ընդունում, որ դա իրանք։ Ինձ դե գիտեք, այդպես հիմա ճիշտ ասած տես չեմ նայել, հիմա հնդածս փորձում եմ, հարցը տվեցիք, հիշեմ պատմության լայն ժամանակագրությամբ ու աշխարհագրությամբ, այս պահին մտքից չի բան գալիս, բայց չեմ բացառում, որ եղած կլինի։ Եվ դա կարևոր էլ չի, կարող է պարզվի ընդհանրապես չի եղել, կարող է պարզվի երեք դեպք եղել է, հասկանում եք, բայց ես ասում եմ, այսօր այդ հարցը, որ մարդիկ ձեզ որ բարձրացնում են, այդ մարդիկ, որ 30 տարի մի ամբողջ ժողովրդի Հայաստանի Հանրապետությունում եւ Լեռնային Ղարաբաղում մի ամբողջ ժողովրդի քթից բռնած տարել են, արյունաքամ են արել, հստակ իմանալով, որ իրանց ուզած լուծումը իրատեսական չի, մարդիկ էլ մոլորության մեջ են եղել, այդ թվում ես նորից չեմ ուզում, ամեն անգամ ուզում եմ իմ մեղքը շեշտեմ, որ հանկարծ չմտածեք, ես ինձ դիստանցավորում եմ դրանից։ Խաբել են, հիմա էլ են ուզում այդ նույն նարատիվներով խաբել մարդկանց։ Այս համատեքստում եւս մի հարց, պարոն նախարար, ձեր զրույցությամբ։ Հիմա եկեք, շատ լավ։ Հարցը լեգիտիմ է, առաջարկում եմ եկեք հստակեցնենք։ Ինձ եւ մեզ ուղղված մեղադրանքը ինչու՞մն է, որ ժամանակին չենք գնացել շատ ցավոտ կորուստների, սա մի իրավիճակ է, մի պատասխան է ենթադրում, թե չենք կռվել, թե կռվել ենք, զոհերը տվել ենք, թե պետք է չտայինք հանձնելով, թե որտեվ այս մեղադրանքների մեջ իրար մեջ մեծ հակասություն կա։ Եթե երկու տարբեր մարդ ամեն մեկը մի այդ մեղադրանքներից մեկը ուղղի, մեկը ասի դուք հիմար էիք եւ չգնացիք լուծումների, ջանդամ թե ժողովուրդը դա չէր պաշտպանում, չտվեցիք հողերը, սա մի մարդ ասի, եւ այն մյուս մարդը ասի, որ դուք պետքա կռվեիք մինչեւ վերջ, շատ եւ հիմա էլ կռվեք եւ չգիտեմ, կապ չունի, տարբերություն չկա, Հայաստանի Հանրապետություն եւ Լեռնային Ղարաբաղ անջատ չկա եւ այլն, ասես բաներ ասեն։ Այս հələ էլի հնարավոր է համակերպվել այս իրականության հետ, առանձին մեղադրանքները փորձել հասցեագրել, բայց երբ որ դրանք նույն մարդիկ են ասում, հիմա ինձ հետաքրքիր է էլի, ես ինչու եմ մեղավոր, որ հողերը տվել եմ, թե չեմ տվել, որ զոհեր եղել են, թե չեն եղել։ Այս որ իրանք բան անեն, գան եզրակացության։ Տարբեր է, ես մենք քանի անգամ առիթ ենք ունեցել ասելու, որ մենք բավարար իմաստություն չենք ունեցել հասկանալու, որ պետքա գնալ շատ շտապ եւ շատ մեծ զիջումների, որպեսզի կանխենք այս արյունահեղությունը։ Բայց դա էլ հարց է, եթե մենք ունենայինք բավարար այդ իմաստությունը եւ համարձակությունը, դա ինչքանով ընդունելի կլիներ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, էս էլ առանձին ուսումնասիրության նույնիսկ թեմա է, լսում եմ ձեզ։ Վարչապետը պետական Հիմա զոհերը չլինեին, բայց հողերը տայինք, դուք խնդրում եմ, նայեք, նայեք։ Ես մի խնդրանք ունեմ ձեզ, որպես նաև տարիներ շարունակ իրար ճանաչող մարդ։ Դուք իրավունք ունեք այդ մեղադրանքները ինձ հնչեցնել, նաև լրագրող եք, հարց եք տալի։ Կարող եմ ես ձեզ նույն հարցը տալ հիմա։ Դուք ո՞նց եք կարծում, 2000, ասենք 20 թվականի հունվարի 1-ին պետք էր գնալ, ասել ես հողերը տալիս եմ, Ղարաբաղի անկախությունից է հրաժարվում եմ եւ դրանով գնում ենք լուծման եւ պատերազմ չլինի, թե պետք էր գնալ պատերազմի եւ կռվել։ Խնդրում եմ ձեր անձնական դիրքորոշումը ասեք, ես է հասկանամ։ Okay, ինչ կանեիք։ Կանեի այնպես, որ զոհեր չլինեն։ Այսինքն կտայիք հողերը եւ Լեռնային Ղարաբաղի անկախություն կոչվածից կհրաժարվեք։ Բայց ամեն ինչ արժե։ Ես ձեզ որևէ բանում չեմ, ներողություն։ Եկեք ճիշտ հասկանանք իրար։ Ես ձեզ որևէ բանում չեմ մեղադրում։ Ուղղակի ինձ որպես անհատ հետաքրքիր էր ձեր որպես անհատի դիրքորոշումը, շնորհակալ եմ, որ ասեցինք, վաղը մյուս օր պետք է գա։ Համեցեք։ Պարոն Միրզոյան, վարչապետը մի քանի ամիս առաջ հայտարարեց երկաթուղու կառավարման նոր մոդելի մասին։ Կա ինչ-որ նորություն այս առումով, թե չէ, որևէ պետություն հանձն առել է կամ առաջարկել է, որ կառավարի երկաթուղին, եւ Ռուսաստանը արդեն վերջնականացրել է իր դիրքորոշումը, պատրաստ է կառավարումից հրաժարվել, թե ոչ։ Դե նախ վարչապետը ասաց, որ այդ փաստի բերումով հայաստանյան երկաթուղիները զրկվում են մրցակցայնությունից եւ առանձին երկրներ, ովքեր չեն ուզում գործ ունենալ որևէ կերպ Ռուսաստանի կամ նրա կողմից որևէ կերպ կառավարվող ակտիվների նախագծերի հետ, ուզում են շրջանցել Հայաստանը։ Դե սա փաստ է եւ որևէ մեկը առանձնապես չի թաքցնում նույն այդ երկրները, ովքեր ուզում են շրջանցեն։ Հիմա մենք ուզում ենք, որ Հայաստանը չշրջանցվի, մեկ, եւ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության երկաթուղիները մոդեռնիզացվեն, երկու, մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության երկաթուղիները առնվազն, քիչ առաջ Գյումրի Կարսից էինք խոսում, ֆիզիկապես այդ պակասող 2 կիլոմետրա կամ ինչքան է կապվի մի կողմից Թուրքիայի երկաթուղիների հետ Կարսով, մյուս կողմից նաև Երասխ Նախիջևան, դե ամենահարավն էլ քննարկեցինք թրիպը։ Հիմա այդ կառավարող ընկերությունը եւ երկիրը, որտեղ որին պատկանում է այդ ընկերությունը, պետք է դիրքավորվի այս հարցի շուրջ։ Եթե կառուցում են, մոդեռնիզացնում են, մի իրողություն է, եթե հրաժարվում են, այլ իրողություն է, այն ժամանակ պիտի մտածենք այլ լուծումների մասին։ Հստակեցում։ Ինձ տենց հստակ վերջնական դիրքորոշում հայտնի չի։ Պարոն Միրզոյան, տեսեք, շատ է խոսվում այս շրջանում հիբրիդային հնարավոր պատերազմի մասին, սլաքները ուղղվում են դեպի Ռուսաստան, Հայաստանի իշխանություններն էլ ըստ էության արևմուտքից են աջակցություն խնդրում առաջիկա ընտրությունների հետ կապված։ Դուք ձեր ռուս գործընկերների հետ, օրինակ, այդ հարցը բարձրացել եք, ինչի՞ եք հիբրիդային պատերազմ իրականացնում Հայաստանում, սա առաջին հարցը։ Գերիների, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ կապված ինչ նորություններ են հայտնի, ինչ է լինելու, արդյոք նրանց Հայաստան վերադառնալը որքանով է հավանական այս ընթացքում, եւ երրորդ հարցն էլ, ներողություն, որտեղ էլ չեմ թողի հարց տամ, եւ երրորդ հարցը, տեսեք, ազգային Եկեք ընդհատենք, երրորդ հարցը չլսենք, մյուս գործը։ Ազգային անվտանգության ծառայության հարցերը ազգային անվտանգության ծառայության։ Հաստատել էր, որ օրինակ կաթողիկոսի եղբայրը KGB-ի գործակալ է, ձեր մասով էլ ժամանակին մի փաստաթուղթ էր հրապարակվել։ Ես շնորհակալ եմ այս հարցը։ Դրան էլ անդրադարձեք։ Լավ, երկրորդ հարցը ամենահեշտն էր, մի րոպե, երկրորդ հարցը ո՞րն էր։ Գերիների։ Հա, ուրեմն պահվող անձանց գերիների վերաբերյալ դիրքորոշումը մեր նույնն է, ես նույնը համարյա գրեթե բառացի պիտի կրկնեմ, ես գերադասում եմ այստեղ ավելի շատ բարձրաձայն եւ հրապարակային չխոսել, աշխատել, երբ որ արդյունք է լինում, դա ողջ հանրությունը տեղեկացվում է։ Մենք ողջունում ենք վերջին, ուրեմն 4 գերիների ազատ արձակումը եւ վստահ ենք, որ բոլոր մնացած պահվող անձանց հնարավորինս շուտափույթ ազատ արձակումը եւս մի քայլով կամրապնդի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը։ Մենք աշխատում ենք այս ուղղությամբ, նաեւ Ադրբեջանի եւ առաջ հերթին Ադրբեջանի գործընկերների հետ ենք այս մասին խոսում։ Այս պահին արդյունք չկա, կրկին, էս այն հարցն է, որ կամ կա արդյունք, կամ չէ, աշխատում ենք շատ լավ, իհարկե դա մեր չի կարող վերանալ մեր օրակարգից։ Արդյունք լինում է, բոլորդ միանգամից իմանում եք եւ ոչ ինձնից, էլի, այդ մարդկանց ազատ արձակումից առաջին հարցը։ Հիբրիդային է։ Ուրեմն Հիբրիդային, եկեք մի հատ հասկանանք ինչ է նշանակում հիբրիդային հարձակում։ Դա նշանակում է, դա ասում է գրել են, որ Դուբայում դղյակ ունեն։ Նայեք, դա բառացիորեն, եթե փորձենք թարգմանել հիբրիդային բառը, կլինի խառնածին, հա, այսինքն Հայաստանի Հանրապետության դեմ խառնածին գործողություններ, խառնածին հարձակումներ։ Դա կարա լինի ապատեղեկատվություն եւ մեծապես հենց այդքանով էլ շատ սահմանափակում է։ Դա կարա լինեն կիբեր հարձակումներ, չգիտեմ, զանազան եւ այլ եւ այլ, այսինքն գրականություն կա, բան, հիմա աչարժի ժամանակը վատնել սահմանման վրա։ Արվում է Հայաստանի Հանրապետության դեմ այսպիսի հարձակումներ։ Միանշանակ ով կարա կարծեք, այլ կարծիք հայտնի։ Մի մասը, ի դեպ, սիրելի գործընկերներ, ես չեմ ճանաչում, որ լրատվամիջոց եք ներկայացնում, մի մասը ձեր միջոցով է արվում։ Այդ ձեր միջոցով արվածի մի մասը գիտակցված է արվում ձեր կողմից, մի մասը տենց պատահաբար ստացվում է, դե լուր է գալիս է, տարածելու անհրաժեշտություն եք տեսնում։ Այո, առաջին հերթին եւ մեծ մասը հենց սուտ տեղեկատվության տարածման մասին է խոսքը, երկրի անուն եք տալիս։ Կարող են այդ սուտ տեղեկատվության թելերի մի զգալի մասը տանել մի կոնկրետ երկիր։ Այո, տանում են։ Եվ դուք մի պատկերացրեք, տենց կենտրոնացված մի գրասենյակ, որտեղից կամ բարձրագույն իշխանություն, որտեղից ամեն ինչ կազմակերպվում եւ կառավարվում է։ Կարաք տեսնեք Ռուսաստանի Դաշնության պատգամավորներ, որոնք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, օրինական ընտրված իշխանությունների դեմ ասում են բաներ, որի իրավունքը չունեն, որտեղ դա ներքին քաղաքականության խառնում է։ Կարաք տեսնեք տարբեր տրամաչափի պաշտոնյաներ այդ գործողությունների մեջ, կարաք տեսնեք փորձագիտական շրջանակներից այդպիսի բաներ, վստահաբար կարաք տեսնեք մի թեթև Google անելու պահից։ Հետևաբար, սա մեզ համար բավականին անծանոթ երևույթ է, եւ միևնույն ժամանակ ինչ որ մի մասում աշխարհի, այս մասով կա կուտակված փորձ։ Ինչու չհարցնել, ես չեմ հասկանում, այսինքն հենց Եվրամիություն կան ինչ որ շրջանակներ, Եվրամիություն բառը լսում են, խրտնում են եւ մտածում են բանա, էս եկել են մեզ կուլ տան, եկել են այ սա մեզ կտրեն, էս ինչ մի, չգիտեմ, դարավոր բարեկամական են մի կապից տանեն մեզ մտցնեն, չգիտեմ ինչ, այդ հենց Եվրամիություն լսում են, չոքերները թուլանում է միանգամից, որ ասենք այդ բանը խումբը գար Մադագասկարից, ես վստահ եմ այդ ռեակցիան չէր առաջացնի։ Հիմա ես ձեզ ուզում եմ հիասթափեցնեմ եւ կամ բացահայտում անեմ ձեր համար։ Հայաստանի բոլոր իշխանությունների օրոք ընտրական գործընթացների հետ կապված տարատեսակ ասպեկտներով, տարատեսակ ուրեմն առանձին ենթավոլորտներով Հայաստանի Հանրապետությունը այդ թվում Եվրամիությունից օգնություն խնդրել է, ոչ մի նոր բան այստեղ չկա։ Այո, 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 այո։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը ունի սեփական փորձը հիբրիդային դեմ, հարձակումների դեմ պայքարելու եւ պատրաստ է կիսվի, մենք դեմ չենք, թող կիսվեն, մենք էլ կտեսնենք դա ինչ փորձ է։ Ներողություն, երրորդ հարցը ԱԱՑ գործակալ եւ իմը։ Սիրելի գործընկերներ, մեկ անգամ էլ եմ ուզում բոլորիդ հնչեցնել։ Իհարկե կարող է քաղաքական պատեհությունից ելնելով ժամանակ առ ժամանակ գրպանից հանել ինչ որ գործիքներ, թեև պատասխանները վաղուց տրվել են եւ փորձել մանիպուլյացնել ու շրջանառել, բայց եթե հարց հնչել է, չեմ խուսանավում ընդհանրապես, ես որևէ հարցից կարող եմ պատասխանել։ Շատ որոշակի տարեթվի Հայաստանի Հանրապետության, եւ սա շատ առանցքային է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ինձ որպես որոշակի կոնկրետ ոլորտում փորձագետի դիմել է օգնության համար, այսինքն փորձագիտական աջակցության, ես լինելով խիստ ընդդիմադիր քաղաքացի եւ ակտիվ ուրեմն ընդդիմադիր գործողություններին մասնակցող, այնուամենայնիվ համարել եմ, որ սա իշխանությունների մասին չի, սա Հայաստանի Հանրապետության մասին է, սա պետական ինստիտուտ է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգություն, հարցն էլ, որտեղ իմ աջակցություն են խնդրում, բավականին ծանրակշիռ հարց է եւ համաձայնություն եմ հայտնել իրանց այդ հարցով որպես փորձական, այո, այո, մասնագիտական օգտակար լինելու։ Կարճ ժամանակ անց այդ համագործակցությունը ավարտվել է, սա ես ոչ թաքցրել եմ, ոչ էլ պետք է սենց բան անել։ Եվ կներեք, զուգահեռ չէ, ես չգիտեմ դա ինչա նշանակում նույնիսկ։ Կարծում եմ, որ երբ որ հավաքագրված, չգիտեմ, իրանց համար տարբեր հանձնարարություններ անող բանն է, դա է գործակալը։ Բայց զուգահեռ տանել մի մարդու մեջ, ով այս իրավիճակում իր երկրի ազգային անվտանգությանը փորձել է օգտակար լինի մի դրվագով, մի հարցով, եւ մարդու մեջ, որ եղել է մի կայսրության գործակալ, այս դեպքում Մի քիչ բան է, էլի։ Չեմ համեմատություններ։ Լավ, եկեք հաջորդ հարցը։ Կլսեմ, կլսեմ ձեզ, մի քիչ շտապ։ Պարոն Միրզոյան, Իրանի շուրջ ծավալվող իրադարձությունների ֆոնին որքանով է հնարավոր համարում Իրան-Ադրբեջան առճակատումը եւ դա ինչքանով ռիսկեր կպարունակի Հայաստանի համար։ Գիտեք, այս օրերում հնարավոր այնպիսի բաներ են հնարավոր դառնում, որոնց մասին նախորդիվ նույնիսկ ամենալուրջ փորձագետները կարող են մեծ թերահավատությամբ խոսեին։ Ես չեմ վերցնի իմ վրա այդպիսի ուրեմն պատասխանատվություն ասել ինչքանով է հնարավոր։ Ես կարող եմ ուրիշ բան ասել, որպես Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար, Հայաստանի Հանրապետությունը, մենք, ես շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղության լիակատար պահպանմամբ, նույն մեր եղբայրական Իրանի ժողովրդի պարագայում էլ մենք ցավում ենք եւ մահերը, եւ քաղաքացիական ենթակառուցվածքների հարվածները, նրանց հարևան բոլոր, այսինքն եւ իր հարևան արաբ ժողովուրդներն ու պետություններն են մեր բարեկամ ժողովուրդներն, այսինքն մենք ուզում ենք, կողմ ենք նրան, որ րոպե առաջ խաղաղություն հաստատվի նաեւ իրենց մոտ։ Մեր շուրջ եղած խաղաղության պահպանմամբ շահագրգիռ ենք էլ ավելի տասնապատիկ եւ հարյուրապատիկ։ Տրիփի մասով, պարոն Միրզոյան, արդյոք կանգնած է գործընթացը, որովհետեւ Փաշինյանն ասել, որ ԱՄՆ-ի համար այս պահին առաջնահերթություն չէ եւ մտահոգություն չունեք, որ լարվածությունը ԱՄՆ-Իրան շարունակվի, հնարավոր է կյանքի չկոչվի գործընթացը, եւ բացի այդ մտահոգություն է հնչում, որ ԱՄՆ-ն կարող է երրորդ երկրին վաճառել ինչ որ փուլում եւ այդ երկիրը կարող է լինել Թուրքիան։ Այս հարցով մտահոգություններ ունեք։ Վերջից սկսեմ, ուրեմն ախր կարդալ ա պետք, էլի։ Այդ մտահոգությունը, որը որ արտահայտեցիք, որ Ամերիկան իր մասնաբաժինը կարա ինչ որ էս փուլում, որևէ փուլում այս կամ այն երկրի, Թուրքիայի, ինչի ոչ Ադրբեջանի, այդել եմ լսել, վաճառի, ախր այդ հարցը հասցեագրված է այդ փաստաթղթում, վերջին փաստաթուղթը, որը ստորագրել ենք եւ հանրայնացրել ենք հունվարի 14-ի շրջանակային, ինչ է, իրականացման շրջանակ կոչվող փաստաթուղթ, այնտեղ նախատեսված են այդ մեխանիզմները, որ առանց Հայաստանի Հանրապետության համաձայնության որևէ մասնաբաժնի որևէ կերպ տրամադրում, վաճառք, նվիրատվություն, չգիտեմ, միջնորդավորված որևէ ինչ տարբեր մեխանիզմներ կան, չի կարող տեղի ունենալ։ Հետևաբար չէ, էլի կարդանք։ Ներողություն, ճնշումներ լինեն Հայաստանի վրա։ Հարգելի գործընկերներ, դե որը տենց, որ գնացի մարտի, ունեցա որդի, գդակը պոպոս, անունը Կիկոս, այդ ժամանակ կլինի, կգաք խոսանք։ Ասում եմ, հիմա գրված է, որ այդպիսի բան չի կարա լինի։ Վերադառնանք առաջին հարցին։ Ո՞րն է ձեր առաջ։ Ա, դանդաղելա թե չէ։ Ուրեմն, դե նոր հարց է տալի։ Ուրեմն ես ձեզ վստահեցնում եմ, TRIPP-ի շուրջ Հայաստան Միացյալ Նահանգներ բանակցությունները չեն դանդաղել եւ գտնվում են բնական ընթացքում։ Այն է, քիչ առաջ էլ ասեցի, մի փուլ է, առաջի քայլը օգոստոսի 8-ին հայտարարվեց, երկրորդ քայլը բանակցեցինք, հունվարի 14-ին ծավալուն փաստաթուղթ համաձայնեցինք, հրապարակեցինք իրականացման շրջանակ։ Հիմա հաջորդ քայլը պիտի լինի միջկառավարական համաձայնագրի կնքումը, այնտեղ ավելի իրավական մեխանիզմները կնախատեսվեն։ Հետևաբար TRIPP-ի շուրջ աշխատանքները այս վայրկյանին փաստաթղթի շուրջ աշխատանքներ են։ Դրանք ընթանում են։ Երբ որ հնարավոր կլինի, կհասնենք նաև գետնի վրա աշխատանքներին։ Ընդհանրապես մենք խոսում ենք զուտ տրանսպորտային եւ միայն եւ բացառապես, ուրեմն, փոխկապակցվածության նախագծի մասին, որը տնտեսական հնարավորություններ է ստեղծելու Հայաստանի համար, Ադրբեջանի համար, բոլոր հարևանների համար, այդ թվում եւ Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Իրանի Իսլամական Հանրապետության պաշտոնյաները մեր հանդիպումների ընթացքում, եթե չեմ սխալվում, նաև հրապարակային առիթ ունեցել են մի քանի անգամ ասելու, որ Հայաստանի պաշտոնյաները իրենց տեղեկատվություն ներկայացրել, իրենք մտահոգություններ չունեն եւ ավելին, իրանց համար էլ հնարավորություններ ստեղծվում են։ Որպես տարանցիկ երկիր Իրանի զարգացում։ Դուք ասում եք չի դանդաղել, Փաշինյանը ընդամենը վերջերս բրիֆինգում ասաց Թրամփի ուղի նախագիծ Միացյալ Նահանգների վարչակազմի համար այս պահին առաջնահերթությունների մեջ չի։ Ես ասեցի առաջնահերթություն, հա։ Իրանի շուրջ դուք ասեցիք չի դանդաղել, եթե առաջնահերթություն չի, նշանակում է ինչ-որ ձևով դանդաղել։ Իսկ ինչի չէ, մի քիչ պետքա ջանք գործադրել, որ այդ մտքի երկու մտքի մեջ հակասություն գտնել։ Ես չասեցի առաջնահերթություն, հա, ես ասեցի չի դանդաղել։ Ձեզ լսեմ, դուք բարձր չեք գոռում։ Ամենայն հայոց կաթողիկոսին ցույց տվեցին Մասնակցի Վրաստանում Այլա երկրորդի հուղարկավորությանը, արդյոք սա արտաքին հարաբերությունների իմաստով հարված չի Հայաստան-Վրաստան հարաբերություններին, Վրաստանը մեր դաշնակիցն է, բարեկամն է։ Ես կարծում եմ, որ իրավական կարգավորման հարց է եւ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պատասխանելիքը չի։ Եթե այնտեղ գործընթացներ կան, չէ, իրավական, չեն թողել, թող ունեն սրներ թողեն։ Դուք հարց տվել եք արդեն, այս կողմից Չէ, դուք էլ եք տվել։ Ձեզ եմ լսում։ Պարոն Փաշինյան ամեն հինգշաբթի բան ա, կառավարության շենքում ճեպազրույց է տալի, հարցրեք։ Իրավիճակը, որ հիմա կա, որպես տարանցիկ երկիր Հայաստանի դերակատարության փոփոխություն լինելու է, թե չէ, ինչպես եք մտածում։ Մեր դերը որպես տարանցիկ։ Այո, Հայաստանի դերը որպես տարանցիկ։ Դե ընդհանրապես ճիշտ ասած մինչև էս վերջին ռազմական գործողություններն էլ եւ վերջի տարիներին բոլորի կողմից բարձրաձայնվում է Հայաստանի որպես տարանցիկ երկրի ստացած կարևորության մասին, դա շարունակաբար ընդգծվում է։ Ես կարծում եմ, որ մենք այդ կարևորությունը իրոք ունենք, հաշվի առնելով Հայաստանից եւ հյուսիս եւ հարավ տեղի ունեցող գործընթացները, ընդհանրապես աշխարհը գնում է ալտերնատիվ ճանապարհների, լոգիստիկ, ուրեմն բաների, կապերի ստեղծման, ապահովման ճանապարհով, մենք այդ կարևորությունը չենք կորցնի։ Նորից մենք հույս ունենք, որ րոպե առաջ, օր առաջ ռազմական գործողությունները Մերձավոր Արևելքում կդադարեն եւ կլինեն այնպիսի լուծումներ, որոնք մեր նույնիսկ նոր վերադառնալով զուտ Հայաստանի Հանրապետության շահին ոչ միայն չեն կորցնի մեր կարևորությունը, այլև նոր հնարավորություններ կստեղծեն մեր համար։ Իսկ այդ մասով Հայաստան վերադառնալ չկարողացող քաղաքացիների մասով օգնությունը դեռ շարունակվում է, կան քաղաքացիներ, որոնք դեռ ինչ-որ պատասխանի են սպասում։ Բա ես հարցով այնքան բան կա ասելու, որ մենակ առանձին այս թեմայով ասուլիս հրավիրենք, բավական ժամանակ կտևի։ Այս պահին կբավարարվեմ միայն ասելով, որ խնդիրները երկրից երկիր իհարկե տարբերվում են։ Մի դեպքում ցամաքային կապ կա, օրինակ, Օմանի հետ, Միացյալ Արաբական Էմիրությունների, մենք օգնել ենք քաղաքացիներին տեղափոխվել, այնտեղից թռիչքներ։ Մի դեպքում այդ կապն էլ չկա, այլ լուծում են գտել, չգիտեմ, սկսած վիզաներից, վերջացրած դեղորայքով, բազմաթիվ են հարցերը։ Մենք մեր ԱԳՆ-ի պաշտոնական ուրեմն էջերում, սոցհարթակներում, այդ թվում եւ Facebook-ում շատ մանրամասն տեղեկատվություն ենք դրել, կարող եք նայել, կարծում եմ, որ շատ մեծ աշխատանք են արել մեր մարմինները դիվանագիտական եւ նաեւ կենտրոնական ապարատը։ Դեռ կան մեծամասամբ խնդիրը հասցեագրված է, բայց դեռ կան քաղաքացիներ դրսում։ Ուշագրավ է, որ նրանց մի ու լավ չասեմ ինչ որ տոկոսային հարաբերություն, մի զգալի մասը այն քաղաքացիներին, որոնք ցանկություն չեն հայտնել վերադառնալու, այսինքն իրանք գերադասել են մնալ առայժմ, բայց իհարկե հիմա նրանց մի մասը արդեն ուզում է վերադառնալ, պիտի լուծումներ գտնել։ Կան։ Դուք տվել եք, դուք տվել եք, դուք չեք տվել հարց։ Խնդիրը ինչի հետ էր կապված, եթե նախընտրում էին մնալ, քանի որ քաղաքացիներ կային, որ ասում էին, որ գինը շատ բարձր է, մենք չենք կարողանում գալ, եւ նաեւ բողոքում էին, որ ԱԳՆ-ն մեր հետ կապ չի հաստատում։ Ուրեմն մեր ներկայացուցչությունները եւ թեժ գծեր են բացել, եւ աշխատել են, եւ կապ են ունեցել մշտական, եւ իրենց նույնիսկ դեսպանություններում են հավաքել խորհրդակցություններ տարբեր երկրներում, իհարկե ոչ բոլորում։ Կապը մշտական է եղել։ Թռիչքների թույլտվության ստացումը եղել ԱԳՆ-ի կողմից, դեղորայքի մատակարարումը տարբեր դեպքեր են էլի եղել, կարող է կա քաղաքացի, որի հետ կապ ա եղել, ոչ իրան դեղ են տվել, ոչ, չգիտեմ, տոմս են առել եւ այլն, ասում է, երկիրը բան չի արել մեր համար։ Կարամ էլի բաներ ասեմ, չեմ ուզում ասեմ անկեղծ ասած, գնի մասով էլ ավիատոմսի, գիտեք, կա նախաձեռնություն, որ մինչև 250,000 դրամ փոխհատուցման մեխանիզմ է ենթադրվում, այդ քաղաքացին որտեղ շատ դժգոհ է, թող այդ փոխհատուցումը ստանա։ Այդքան ստես ինձ լավ։ Այդ սահմանադրական մեծամասնության հետ կապված էլի, պարոն Միրզոյան։